եթե ուշադի լսեցիք, այնպես չէ, որ լրիվ ներժեց։ Մենք իրականում այսօր աշխատում ենք ֆերֆատեսյան և ռադիոյի մասին օրենքի նախագծի փոփոխությունների վրա, որտեղ դա ներառելու ենք։ Դրա համար մենք պատգամավորից խնդրեցինք, որպեսզի մասնակցի այդ նախագծի փոփոխություններին և նաև իր առաջարկը կընդգրկվի այդ փոփոխության մեջ։ Իսկ թվերանցումը կարող եմ ասել շատ հաջող, մենք մոտավորապես այսօր 60-70% թվայնացումը իրականացրել ենք և այսօր շատ լավ աշխատում են համապատասխան իրավաբանները նախագծի փոփոխության հետ կապված։ Ինձ թվում է մոտ ապագայում նաև, երբ որ բերենք կառավարություն, ինքներդ ավելի մանրամասնապես ծանոթանաք հեռուստատեսության և ռադիոյի մասին օրենքում կատարվող փոփոխությունների։ Ես վարչապետին եմ պատասխանեցի այդ հարցին, որ հետաձգման հարցն է քննարկում, իշքան պետք է լինի, որպեսզի լինի ավելի հասկանալի և ռեալ։ Իսկ վերջնական քննարկումից հետո ինձ ես կոնկրետ կասեմ, դա կլինի 2 տարի, 6 ամիս թե 1 տարի։ Արբանյակ ունենալու հարցը կայանում է նրանում, որ մենք դիմել ենք, որպեսզի ուղեցելուն Հայաստանի Հանրապետությունը ունի իր գետը, որտեղ որ մենք պետք է գրանցվենք։ Գրանցման հետ կապված մենք բոլոր արբանյակ ունեցող պետությունների հետ պետք է գանք համաձայնության, որպեսզի ստանանք գրանցում։ Հիմա մենք այդ բանակցությունների մեջ ենք և մեզ համար այսօր ավելի խոչընդոտ է հանդիսանում ֆրանսիական կազմակերպություն, կա կարող է անունը լավ լինի, չկարողանամ ասել։ Այդ կազմակերպության հետ կապված մենք ունենք ձեր բերված համաձայնություն, որովհետև իրանց ուղեծրային կետը շատ մոտիկ է գտնվում Հայաստանի Հանրապետության այդ կետի հետ և այնտեղ արբանյակ այսօր իրենց արբանյակը գործում է և տեղաշարժման խնդիր ունենք մի քիչ, որպեսզի կարողանանք մեր 41-ը ուղեծրային կետը կարողանանք գրանցել այնտեղ։ Այդ մանրամասնությունները ֆինանսական, ասենք, տեխնիկական խնդիրներից վաճառք, դա երկար պրոցես է ընթանում։ Առաջինը ես ասեցի, այն ինչով որ մենք այսօր զբաղվում ենք, նոր հաջորդ փուլերը անցնում են ֆինանսական և ընդհանրապես արբանյակ ունենալու փուլ։ Բավելարիցս Սարաֆի հետ կապված ասում են իսպանական կազմակերպությունը հեռանում է Հայաստանից, մեքենաներն են դուրս հանում։ Այդպիսի բան չկա, ֆրանսիական կամպանիան իր 2 տեխնիկաներից մեկը արտահանել է մեր տեղեկացմամբ, որովհետև այսօր շինարական աշխատանքների ընթացքում այդ տեխնիկան մեզ հարկավոր չէ, իսկ ընդհանրապես աշխատանք դեր ընդանում են։ Ժամկետների մեջ տեղավորվում ենք հաստատ։ Այո, այն ժամկետները, որը որ ես եմ հայտարարել, տեղավորվում ենք։ Գումարների մեջ ենք տեղավորվում։ Գումարների խնդիր չկա։